Բարեկամներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել այսօրվա հերթական գյուղերը, մեր լավ գյուղերը, մեր ճկնաղ ու հրաշ գյուղերը, մեր ճկնաղ ու հրաշ հայրենիքում ապրող մարդկանց հետ ենք ծանոթանալու։ Մենք Օտակի մարզում ենք, Գառնի Գեղարտուղությունը, ինչպես գիտեք, եթե արդեն նայել եք մեր նախորդ թողարկումները, հիմա մենք Գեղադիր գյուղում ենք, Գեղադիր հրաշալի գյուղում։ Գեղադիրի հիմնական խնդիրը ջուրն է։ Ջուրի նկատմամբ ունեմ և խմելա ջուրը, և ոռոգման ջուրը։ Ոռոգվող որևէ դաշտ չունենք Գեղադիրում։ Ժամանակի խնդիր է, հիմա նոր ջրագիծ է կառուցվում, որը ջուրը կբերի մոտ ապագայում, հուսով եմ, ջուր, բայց այստեղ արդեն ներքին ցանցի խնդիր էլ կա։ Գեղադիրը շեն ու կանաչ է միայն տնամերձերի հաշվին, բոլոր տնամերձերում ընտիր միրգ է աճում, խնձոր, ծիրան, կեռաս, սալոր և այլն, այսինքն ինչ մրգեր, որ աճում են Հայաստանում, հիմնականում դրանք կան նաև Գեղադիրում։ Գեղադիրին որոշակի աշխուժություն է բերում իհարկե Գառնի ուղղությունը, տուրիզմի նկատի ունեմ, բայց վերջին տարիներին Գեղադիրին աշխուժություն բերեց նաև մի մարդ, ով Արթուր Զաքարյան անուն ազգանունն ունի, ամերիկահայ է, բայց վաղուց արդեն դարձել է գեղադիրցի։ Առաջինը գնում ենք նրա տուն։ Հայլանդ անունը շատերին է ծանոթ, հատկապես այս կողմում Գեղադիրի ու Գեղադիրցին, իմ այսն էլ չեմ ասում, շատ տուրիստների, զբոսաշրջիկների շատերը գալիս են այս էկո գյուղ ասեմ, էկո համալիր ասեմ, մարդը եկավ միտուն գնեց, հետո կամաց-կամաց սկսեց ընդլայնվել ու իսկապես աշխուժություն բերեց գյուղին, պիտի որ տանը լինի, բարև ձեզ, պարոն Արթուրը տանն է, այո, Նախաճաշի ժամին եկա։ Ոչ, խաշի ժամին եկա։ Ինչի ժամին։ Խաշի։ Խաշի ժամին, դե խաշտ է նախաճաշը, չէ։ Նախաճաշը։ Պարոն Արթուր, ուզում ենք մի քիչ շրջել, դուք եք ուղեկցելու։ Երևի տիկինս, որ հետո պրոբլեմ չէ լի, շատ մերսի։ Ենք ու գնանք տիկին քերոլայն։ Բավականին ընդգրկուն տարածք է, առաջին տունը որն էր տիկին քերոլայն, որ գնեցիք։ Այդ մյուս կողմն է։ Այն մյուս կողմի վրա։ Այո։ Դա որ թվականն է։ Օ՜, մի 18 տարի առաջ։ 18 տարի։ Արդեն լրիվ Գեղադիրցի եք դարձել։ Այո, այո, իհարկե։ Սա հյուրատուն է նաև, մարդիկ գալիս են գիշերը, կարող են մնալ շատ հանգիստ, չէ՞։ Այո։ Քանի մարդ կարող եք ընդունել։ Մենք ունենք 18 սենյակ։ Հասկացա, այսօր բարն Արթուրի հետ Արթուրը ցույց կտա, մեր թոնրատունը շատերը գալիս են թոնրատան համար, որովհետև master class-եր ենք անում, գալիս են նայեն, ինչպես են հացը թխում, իրենք փորձում են թխեն, հետո մեր տնական դվարոգի պատարներ ենք տալիս այդտեղ։ Դվարոգ, հասկացա, կատնաշորը էլի, թարգմանում են։ Լավ տիկին քերոլայն, հիմա պարոն Արթուրի հետ մի փոքր կշրջենք, ձեզ էլ հաջողություն, գործերից չեն գցում։ Իսկապես հետաքրքիր թոնրատուն է, իսկական թոնիրներով, իսկական հացով, ահա, պարոն Արթուրն էլ եկավ, միացավ մեզ։ Պարոն Արթուր, ձեր կինը շատ գոհունակությամբ էր սրա մասին խոսում, բայց ես ուզում եմ ընդհանուր տարածքի մասին խոսենք։ Այն առաջին տունը այն կողմն էր, հետո ընդլայնեցիք, հիմա ինչքան տարածք դարձավ մոտավորապես։ Հիմա այստեղ մոտավորապես 4 հեկտարից ավել է և շուրջ 1400-1500 տարբեր միրգերի ծառեր ունենք, մեծամասնությունը ծիրան է, խնձոր է, բացի մեր հայկական սորտերը դրսից էլ տարբեր սորտեր են բերել։ Գեղադիրցի եք դուք դարձել, չէ՞։ Այո, լրիվ։ Իսկ շատ գեղադիրցիներ են ձեզ մոտ աշխատում, նաև աշխատատեղեր եք բացել։ Այո, մենք ամառները միջև 45, կարող է 50 էլ հասնի, աշխատողներ ունենք, որի մոտավորապես 30-40% անխտիր մեր գեղատերի տղաղջիկներն են։ Դուք այնպես չի, չէ՞, որ ձերքերը գրպանում պտտվում եք, մնացածը աշխատում են, դուք էլ եք աշխատում։ Վարդան ջան, առավոտը 6:30-ին, որ ելել եմ ես առավոտ, հալա յուրահատուկ օր չի, բան չի, բայց 6:30-ին ելում եմ, նախապատրաստում եմ,
որոշ գործեր աղջիկների համար մանավատ որ ծաղիկ են ցանում ու բան են ցանում սերմերի իրենց ուշադրությունը տալիս ասում ջուրը տվեք ժամանակին էս արեք են արեք այս տարածքի մասին իհարկե կարելի է անվերջ խոսել այս տարածքի մասին կարելի է մի քանի մասանի ֆիլմ նկարել բայց մենք ընդհանուր գեղադիրն ենք այսօր ներկայացնում մեր հաղորդաշարն էլ կոչվում է երկիրը երկիրը այն մարդիկ կան ասում են է երկիր չի մենք էլ ասում ենք ոչ երկիրը երկիր է ու երկիրը երկիր է աշխատող մարդկանցով Հայաստանն է եւ վեր Շարժում ենք գեղատիր գյուղում գյուղի մասին մի քանի խոսքել ասեմ լուսավորություն մի քանի փողոցներում կա, բայց նաև գիտեմ, որ նույն Վիվասելի օգնությամբ, աջակցությամբ մնացած բոլոր փողոցներն էլ կլուսավորվեն ժամանակակից այդ LED լամպերով։ Խմելու ջրի խնդիրը էլ եմ ասում, ոռոգման ջրի խնդիրը էլ եմ ասում, շատ հրատապ է։ Գյուղացին մի քիչ թեթևանա իր աշխատանքային առօրյայում, եթե ջուր լինի, գազաֆիկացված է բնականաբար գյուղը։ Ճանապարհները լավ, նորմալ։ Մտնում ենք գեղադիրցիներից մեկի տուն։ Բարև ձեզ։ Պապուտոր։ Այո։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ձեր անունը Վարդան է։ Իմ անունը Սուրիկ։ Քո անունը։ Մեծ Սուրիկ, կրտսեր Սուրիկ։ Հա, մե Սուրեն առաջին, Սուրեն երկրորդ, չէ՞։ Թե դուք էլ Սուրեն առաջինը չեք։ Ձեր պապանուն ի՞նչ էր։ Դե պապուն եղել, հա, բայց ես պապու անունը չեմ դրել։ Հա։ Այսինքն ծնողները չեն դրել, իսկ ուրիշը։ Կարելի է, ի՞նչ լավ այծիկներ ու ուլիկներ ունեք։ Ունենք, փառք Աստու։ Տնտեսությունը զարգացնում ենք, ինչքանով կարողանում ենք։ Ինչ է մի քիչ մեր հեռուստադիտողին պատմեք, էլի տանը ով կա, էլ մարդիկ կան, թե Տիկիննա երկու հատ հարց ունեմ։ Տղաներս աշխատում են, գործի են հիմա։ Որտեն են աշխատում։ Ջրվեժում, Շինանթի խանթում։ Մի հատ այգին էլ նայենք, հա։ Խնդրեմ համեցեք, առաջացեք, ինչ ուզում եք, ինչ ցանկանում եք կարող եք։ Լավ գեղեցիկ բակ է։ Հա, մեր այս տեսարանը որ շատ շատ իսկականից հիասքանչ տեսարան ունենք, այդ այլ ուրիշ ինչ ասենք, բնությունն է։ Ո՞վ կա տանը։ Կանչեք դուրս գալ։ Տանտիկինը հարցները։ Անո։ Բարև ձեզ։ Դուք տանտիկինը։ Տանտիրու հիմա մեր։ Ձեր անունը։ Անահիտ։ Անահիտ, բարև ձեզ, դուք ո՞վ եք։ Արևանուհինա Կանայք նստած սուրճ են խմում, տղամարդիկ էլ գործ են անում, չէ՞։ Սուրճի ժամն է, մեզ էլ հանել են տնից։ Հարցներն էլ ներսը իրանց գործերով են զբաղված։ Բացի ես մի թորնիկ էլ ունեմ փոքր, երկրորդ թորնիկս է, երկրորդ տղայիս։ Սպասում ենք երրորդի ծնունդին, շուտով մի ամիս հետո։ Աշխարհի ամենալավ բանը նոր մարդու ծնունդը։ Երջանիկ մարդ է դա, որ նորածին ալնում դրանով։ Էլ ուրիշ ինչ ասեմ։ Ասել եմ, ամուսնացնում եմ հարցակվելու համար, չպաշտպանվեք, երբեք։ Շատ լավ։ Հաջողություն, լավ եղե։ Գեղատիրում 200 տուն կա, այսպես ասենք, 200 տանը հաշվիչ է տեղադրված։ Ոմանք այստեղ ծնվել մեծացել են, ոմանք էլ օրինակ այս տունը որ եկել ենք, միանգամից ասեմ, Արայիկը իմ հին ծանոթներից է, մենք նույն թաղամասում ենք ապրել, հետո ժամանակին մարդը Երևանից հոգնեց, Երևանի բնակարանը վաճառեց, եկավ գեղադիրում տուն գնեց ու դարձավ իսկական գեղադիրցի։ Արդեն 1 տասնամյակից հաստատ ավել է հայկական մարտարվեստի ֆեդերացիա, Արայիկը ֆեդերացիայի նախագահն է, բայց Արայիկը շատ լավ այգի ունի, հիմա միասին կտեսնենք։ Արայիկ։ Բարի օր։ Ո՞նց է։ Կարելի է։ Վստահ ասում եմ, կարելի է։ Նոր հեռուստադիտողին պատմեի, որ մենք հին ծանոթներ ենք, նույն թաղամասից ենք եւ այլն եւ այլն, հիմա ասացի, որ Արայիկն էլ դարձել է իսկական գեղադիրցի, չեմ չափազանցնում, չէ՞։ Իհարկե ոչ։ Լավ այգի, լավ ծառեր, նեղվի փեթակներ, ճագարներ, անասուններ։ Չէ, անասուններ չունենք, մեղուներով ենք զբաղվում ազատ ժամանակ, ճագարներ, հավեր, օժանդակ տնտեսություն, այգի։ Բնամթերք աշխատում ենք, ձեռք բերենք մենք մեր այգուց հիմնականում։ Հավ։
հավ ունենք մի քանի հատ ծվի խնդիրներ ենք լուծել։ Հասկացա։ Հայկական մարտարվեստը կա գեղադիրում։ Այո, կա գեղադիրում։ Մի ժամանակ խումբ ուներ, պարապում էր։ Հա, հիմա էլ կա, ուղղակի ձմռան ամիսներին մի քիչ դժվար են հաճախում, տակ հասնելը դժվարանում եմ։ Այդ ինչ պետք է բերել եմ ուզում չերուցում։ Մարզասրահ ունի, Արայիկը հենց հիմա ցույց կտամ։ Բնական է, որ գյուղում գեղադիրում դպրոց կա, դպրոցում սովորում է 7 տասնյակ աշակերտ։ Գեղադիրում ունենք այս լավ շենքը, մանկապարտեզի շենքը, որը վերջերս ամբողջությամբ նորոգվել է, ամբողջությամբ կահավորվել է, ջեռուցման հարցը լուծված է եւ այլն, բայց չի գործում։ Ինչու՞, որովհետեւ դե մանկապարտեզները պիտի պահեն գյուղերը, իսկ համայնքը այդքան բյուջե չունի, որպեսզի կարողանա գործարկի մանկապարտեզը։ Հիմա ճիշտ ասած այս ճանապարհով պիտի գնանք, մի քիչ չեմ ուզում շատ անձնական դարձնեմ այս հաղորդումը, հաղորդաշարը, բայց մի պահ պիտի անկեղծանամ։ Նրանք, ովքեր ինձ ճանաչում են ոչ միայն հեռուստացույցով, այլ իրական կյանքում, գիտեն, որ իմ ամենամոտ ընկերը Արմենն է։ Արմենը այստեղ ամառանոց ունի, գնանք տեսնենք ինչ է անում, գիտեմ, որ գյուղում է։ Եկանք Արմենի բակը, Արմենենց բակը, այստեղ հազար անգամ եղել եմ, Արմենն էլ արդեն ճիշտ ասած իմ գալու մասին հայտնել են, պաստորեն այդպես հասկացա։ Բարի լույս։ Արմենը ապրում է Երևանում, ինչպես նշեցի, իմ ամենամոտ ընկերն է, բայց իրեն անընդհատ կարելի է գեղադիրում գտնել, նաև այս գործիվը։ Սարքան ամեր, օգի թորելու։ Մի շատ կարևոր գործընթաց, որին պարբերաբար մասնակցում եմ նաև ես, չնայած այս տարի առաջին անգամ եմ գալիս գեղադիրում։ Ես էլ այս տարի առաջին անգամ եմ քաշում։ Այս որն է, խնձորին է։ Խնձորը, հա, խնձորը խառը մրգերով։ Այսինքն մեջը տանձել կա, էլ ինքը նորմալ բան է ստացվելու։ Ինչքան ժամանակից կգա։ Երբ է։ Ոտ մի ժամից։ Մի ժամ հաստատ չենք մնալու, ափսոս, բայց ես ուզում եմ տեսնել, տեսնենք միասին Արմենի այգին, օղինից միջամտելու խնդիր չունենք, չէ՞։ Չէ, չէ, ինքը աշխատում է նորմալ է, գազով, ընդ որում բալոնով գազով։ Ինչ, էկոլոգիապես մաքուր։ Արմենը այստեղ ունի, թվարկենք ծառերը, կերաս, կերաս ունենք, ծիրան ունենք, խնձոր, տանց, հոնի ծառեր եմ դրել, տեսնենք այս տարի ոնց որ մի հատ ծաղկել է, բայց փոքր են, մանր են էլ իրանք։ Շատ տարբեր ծառեր կա, պնդուկներ կան, պոպոկներ կան, շլոր, մալինա, սմարոդինա, սմարոդինա արդեն դարա ուրիշ բան։ Չէ՞։ Մալինա մոշն է, սմարոդինան հավարժ է, եւ մոշը չէ, առանձին։ Մորը, մորը։ Մոր։ Էս նեկ։ Լավ, ջրի մասին խոսենք, մշտական հոգս է, աշխատում է պոմպը։ Չէ, պոմպը դերստալ չեմ աշխատացրել, բայց կաշխատացնեմ, մեկ այդքան ջուր չկա մեջը, խնդիր է ջուրը։ Շատ մեծ պրոբլեմ է, բակերի մեջ հավաքում եմ, դրանցով եմ ջերում, դրա համար ստիպված պետք է հենց դեցում է գազ ջերես, որ չպործնի ջուրը։ Հասցնենք օգտագործենք նորմալ լինելի, մեր ծառերը ջրվի։ Բերքը ստանանք, ընկերներով վայելենք, հարազատներով։ Նաև ընկերներով վայելենք, առաջին հերթին երեխաները այստեղ հաճախ տեսնում ենք, եւ Արմենի, եւ մնացած հարազատների երեխաները։ Սա մեր կյանքն է, մեր հաղորդաշարն էլ մի տեսակ, երբեմն ինձ ասում են, լավ է, որ անկեղծ է։ Այո, անկեղծաբար ասացի, ուր են եկել ու շրջում են գյուղերում, հանդիպում են մարդկանց, ովքեր կապված են գյուղի հետ, ովքեր կապված են հայրենիքի հետ, ովքեր հայրենիքում ապրելով հայրենիք են պահում, ովքեր չեն էլ մտածում արտագաղթելու մասին, պանդուրտ լինելու մասին, ովքեր շատ սիրում են իրենց երկիրը, իրենց հայրենիքը։ Մեր հաղորդաշարն էլ հենց ծանոթություն է հաստատում հայրենիքում ապրող մարդկանց հետ։ Եթե լավ ճանաչենք հայրենիքը, շատ կսիրենք, եթե շատ սիրեցինք հայրենիքը, հայրենիքը կպահենք նաև զենքով։ Երկիր մեդիայի եթերում երկիրը, երկիրը հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Մենք գեղադիրից իջնելու ենք ավելի մոտ մայրաքաղաքին ու ճանապարհին մտնելու ենք
ողջաբերություն։